Պայթյունի հետևանքով զոհվածների թիվը ցավոք ավելանում է։ Փրկարարները ողջ մարդկանց գտնելու հույսով աշխատում են առանց հանգստի, մի քանի հերթափոխով եւ քանի դեռ անհետ կորածներ կան տարածքում, աշխատանքները շարունակվելու են նույն ռեժիմով։ Քանի դեռ կա հավանականություն, որ մենք քաղաքացու կարող ենք հայտնաբերել փլատակների տակ, մենք ծանր տեխնիկա միանգամից չենք օգտագործում, հնարավորինս մաքրում ենք, բացազատում ենք տարածքը, այնուհետև ծանր տեխնիկա օգտագործելուց առաջ մեր փրկարարներից մարդը լինում տվյալ հատվածում, դիտարկում է իրականացնում և նոր ծանր տեխնիկան օգտագործվում է։ Մեր փրկարար ծառայողների թիվը կազմում է 100-ը, դրանց իրանց հետ համատեղ Կարմիր Խաչի ներկայացուցիչներն են և ՈՄԱ-ից նաև կամավորներ կան։ Աշխատանքները սկսելու պահից մենք այստեղ ենք, 399 ներգրաված, այսօր էս պահին 50-ը, բայց ուզում եմ նշել, որ դրանցից 20-ը ներգրաված են որոնողափրկարական աշխատանքներում։ Վաղ առավոտյան հայտնի դարձավ, որ փլատակներից կրկին դուրս են բերվել դիեր, որոնց մեջ հղի կնոջ և երեխայի դիկա։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հրապարակել է ինքնությունն արդեն պարզվածների անունները։Անհետ կորած քաղաքացիների մասին տարբեր տեղեկություններ, այդ թվում Իրարամերժ շրջանառվեցին համացանցում դեռ Երևանից։ Իրանի քաղաքացիներից 5-ի գտնվելու վայրը հայտնի դարձավ, նրանք Վրաստանում էին և որոնվողների ցանկը կրճատվեց։ Այդ ցանկը մի քանի անգամ էլ փոփոխվեց, ցավոք այս անգամ զոհվածների դիերի հայտնաբերման հետևանքով։ Պաշտոնապես հրապարակվել է նաև որոնվող քաղաքացիների անունները։ Առայժմ հանրությունը հակված չէ հավատալու անփութության հետևանքով տեղի ունեցածին, ամենատարբեր վարկածների թվում է նաև տարածքում հրավար սարքերի ապօրինի արտադրության կազմակերպումը, որի համար անհրաժեշտ դյուրավար նյութերի մեծ պահեստն էլ բռնկվել է, առաջացնելով նման հզոր պայթյուն։ Արամ Գրիգորյան, Դարաբեր։